Հունիսի 1-ին աշխարհը նշում է երեխաների պաշտպանության միջազգային օրը։ Այս լուսավոր և գունեղ տոնը բաց չեն թողել նաև հայկական շոու-բիզնեսի ներկայացուցիչները, սիրված բլոգերները և մշակութային գործիչները, հանդես գալով ոչ միայն ջերմ մաղթանքներով, այլև ընտանեկան բացառիկ լուսանկարներով, արխիվային հուշերով։ Տոնական օրվան չափազանց ջերմ և ընտանեկան հրապարակմամբ է միացել հաղորդավարուհի, երգչուհի Արփի Գաբրիելյանը։ Նա իր ինստագրամյան էջում ամուսնու, սիրված երգիչ Միրան Ծառուկյանի և իրենց որդու Ռոբերտի հետ համատեղ նոր լուսանկար են հրապարակել՝ կից կատարելով գրառում. «Թող աշխարհի բոլոր բալիկները առողջ և խաղաղ լինեն, շնորհավոր հունիսի 1»։ Մոդել, դերասանուհի Լիլի Մորտոն, ով վերջերս է մայրացել և վայելում է իր կյանքի ամենալուսավոր շրջանը, սոցիալական հարթակներում հոլովակ է հրապարակել դստեր հետ։ Տոնական տեսանյութին կից Լիլին կատարել է գրառում. «Ուզում եմ աշխարհի բոլոր երեխաները անհոգ և երջանիկ լինեն»։ Նանո Քալաշյանը իր հետևորդներին է ներկայացրել մանկության տարիների անդորրը և գեղեցիկ մի լուսանկար, կից թողնելով իր մաղթանքները. «Շնորհավոր բոլոր բալիկների տոնը, թող ձեր մանկությունը լի լինի անհոգ խաղերով, բարձր ծիծաղով, սիրով և երջանիկ հիշողություններով»։ Նինա Տիտանյանն էլ հանդես է եկել ինքնատիպ և փիլիսոփայական խոստովանությամբ, նշելով, որ այս տարի տոնը իր համար այլ երանգ է ստացել։ Բլոգեր Մարժ Քարամյանը հրապարակել է իր որդու լուսանկարը և դիմել բոլոր հայրիկներին և մայրիկներին, հիշեցնելով ծնողական մեծ պատասխանատվության մասին։ Պարուհի Աիդա Կարապետյանն էլ տոնի առթիվ շատ դիպուկ միտք է արտահայտել, որը վերաբերում է յուրաքանչյուր մեծահասակի։ «Ամենակարևորը՝ երբեք չկորցնեք ձեր ներսում ապրող երեխային», նշել է պարուհին։ Դե ինչ, այսքանն ենք պատրաստել ձեզ համար, մենք ևս միանում ենք բոլոր շնորհավորանքներին։ Մնացեք մեզ հետ հետագա իրադարձություններին տեղյակ լինելու համար։ Թամարա Քալանթարյան, Օրագիր Նյուզ։